Շնորհավորանքի համար խոսքը տրվում է Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանին։ Մեծ արգո պարոն վարչապետ, պարոն Օսիպյան, պարոն էքսպաներ, հարգելի ներկաներ, Պաշտպանության նախարարության ղեկավարության զինված ուժերի անունից սրտան շնորհավորում եմ ձեզ ու Հանրապետության ոստիկանության ամբողջ անձնակազմի մասնագիտական տոնի ոստիկանության օրվա առթիվ։ Ցանկացած տոն առիթը անցածը վերագնահատելու և լծակ անսխալական լինելու հետագա գործողություններում։ Հայաստանի Հանրապետության ոստիկանության անցած ուղին զուգահեռվում է հայ ժողովրդի պատմության տվյալ ժամանակաշրջանի նշանակալի նաև վճռորոշ իրադարձություններով։ Եվ այս 101 տարիները սերտորեն կապված են մեր երկրի անցած ուղին, մեր նորագույն պատմության հետ։ Անցած տարվա այս օրերին էր, ինչպես նշեց պարոն վարչապետը, որ լավագույնս դրսևորվեց հայ ոստիկանի ապակ քաղաքական դիրքորոշում ու մշտապես իր ժողովրդի կողքին լինելու պատրաստականությունը։ Նվիրված ծառայողի այդ կեցվածքը, ինչպես նաև այսօր պետական սահմանում հայ զինվորի կողքին մարտական հերթապահության իրականացումը ոստիկանության մեծ ու անգին ծառայությունն են հարազատ ժողովրդին, որը չափազանց բարձր է գնահատվում։ Ոստիկանության օրվա առթիվ մաղթում եմ կաջ առողջություն, անսպառ եռանդ, անվտանգ ծառայություն, ինչպես նաև համակարգի զարգացման ու հասարակության մեջ ոստիկանի բարձր վարկանիշի պահպանման ուղված բոլոր նախաձեռնությունների ու մտահղացումների իրականացում։ Շնորհակալություն։